Բարի օրուղի եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Մարախուղի պատճառով տեղանքում ապակողմնորոշված եւ ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքում 3 հայտնված պայմանագրային զինծառայող շարքային Արթուր Քաթանյանը այսօր վաղ առավոտյան վերադարձվել է հայկական կողմին եւ գտնվում է Ստեփանակերտում։ Այս մասին հայտնում է Հայաստանի պաշտպանության նախարարությունը։ Հիշեցնենք, 3 Ինտերֆաքսի հաղորդմամբ ադրբեջանի պաշտպանության նախարարությունից տեղեկացրել էին, որ հավելյալ հետաքննության ընթացքում պարզել դարձել, որ հայ-ադրբեջանական սահմանին Լաչինի շրջանում ձերբակալված զինծառայողը ադրբեջանի տարածքում հայտնվել է ոչ թե դիվերսիա իրականացնելու համար, այլ մոլորվելու պատճառով։ Ըստ հայկական կողմի տարբեր աղբյուրների Ադրբեջանում շարունակում են մնալ մոտ 200 հայգերիներ։ Մի քանի օրից Բաքվի ծանր հանցագործությունների դատարանում կսկսվի Խծաբերդից գերեվարված 14 հայ ռազմագերիների դատավարությունը։ Միջազգային հանրությունը բազմիցս կոչ է արել վերադարձնել բոլոր գերիներին եւ ձերբակալված անձանց, մինչդեռ Բաքուն հայտարարում է, թե իր տարածքում ռազմագերիներ չկան, որակելով հայգերիներին ահաբեկիչներ։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանում հայ ռազմագերիների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող իրավապաշտպանները պնդում են Ադրբեջանի այս գործողությունները որևէ աղերս չունեն արդարադատության հետ։ Հունիսի 16-ին Բաքվի ծանր հանցագործությունների դատարանում կսկսվի Խծաբերդից գերեվարված 14 հայ ռազմագերիների դատավարությունը։ Ադրբեջանի զինվորական դատախազությունը քննելով 44 օրյա պատերազմի ավարտը ազդարարող Եռակողմ հայտարարությունից հետո այդ պահին հայկական վերահսկողության տարածքից գերեվարված պայստազորայիների գործը եզրահանգել է, որ նրանք ապօրինի հատել են Ադրբեջանի պետական սահմանը գրավելով Հադրութի հարավ արևմտյան հատվածում անտարային եւ այլ դիրքեր։ Ադրբեջանը գերեվարված հայ պայստազորայիներին մեղադրում է բնակչության շրջանում խուճապ տարածելու, սպանություն ու ահաբեկչություն կատարելու համար։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանում հայ ռազմագերիների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող իրավապաշտպան Սիրանուշ Սահակյանը պնդում է, Ադրբեջանի այս գործողությունները որևէ աղերս չունեն արդարադատության հետ։ Որևէ հայ զինծառայողի համար կանխատեսելի չի եղել, որ նրանք սահման են հատել եւ դրանք ադրբեջանական են եւ միջազգայինորեն էլ այդ հատվածները ճանաչված չեն եղել որպես անբաժանելի հակառակը, դրանք ընդունված են եղել որպես վիճելիություն ունեցող, որի կապակցությամբ միջազգային մանդատ ունեցող կառույցներ են գործել, որպիսի այդ հակամարտությանը լուծում տան, հանգուցալուծում տան։ Այսինքն նույնիսկ իրավական որոշակյության տեսանկյունից անհիմն եմ համարում ապօրինի սահման հատելու թեզը։ Եռակողմ հայտարարությունից հետո արդեն մոտ 1 ամիս է, ինչ ադրբեջանական զորքերը ներխուժել են Հայաստանի տարածք, հրաժարվում են հեռանալ, ավելին արդեն գերեվարել են 7 զինվորականի, եւս 1 զինվորական էլ սպանվել է։ Սիրանուշ Սահակյանն անդրադառնալով ադրբեջանի վարքագծին հիշեցնում է անցած շաբաթ սկսված 1 այլ դատավարություն. 2 հայ զինծառայողների պատերազմի ընթացքում գերեվարված Լյուդվիգ Մկրչյանի եւ Ալյոշա Խոսրովյանի մեղադրանքը շարադրելիս պաշտոնական Բաքուն ավելի հեռու է գնացել։ Նրանց մեղադրում է Արցախյան առաջին պատերազմի ժամանակ ռազմական հանցագործությունների գերեվարված անձանց խոշտանգելու համար։ Արդարադատական տեսանկյունից կարևորություն ունի պաշտպանության իրավունքի իրացումը եւ հարկադրանքից զերծ լինելը։ Մեր բոլոր ռազմագերիները զրկված են իրենց կողմից ընտրված պաշտպանի միջոցով սեփական իրավունքները պաշտպանելու հնարավորությունից, նրանց կցված են հանրային պաշտպաններ, որոնք առաջ են քաշում նույն ադրբեջանական թեզերը եւ իզորու չեն պաշտպանության իրավունք տրամադրել մեր ռազմագերիներին։ Բոլորը գտնվում են կյանքի սպառնալիքի ներքո եւ նրանցից կորզված տեղեկությունները, ցուցմունքները որևէ արժեք չունեն, դրանք իրավական համակարգում զրոյացված են, բայց մենք տեսնում ենք, որ այս դատավարությունների հիմքում դրվում են թե ինքնախոստովանական ցուցմունքներ եւ թե այլ ռազմագերիներից վերցված ցուցմունքները։ Հայկական կողմը վկայակոչում է Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարների պատերազմական գործողությունները դադարեցնելու մասին Եռակողմ հայտարարության 8-րդ կետը, որով կողմերը պարտավորվում են վերադարձնել բոլոր գերիներին եւ մյուս պահվող անձանց։ Անցած ամիսներին Ադրբեջանը տեղափոխվել 16 անձ, նրանց թվում ոչ միայն
ռազմագերիներն են, այլև Արցախում երեխայի սպանության ու այլ հանցագործությունների համար դատապարտված ադրբեջանցիներ Շահբազ Գուլիևն ու Դիլ Համասկերովը։ Միջազգային հանրությունը բազմիցս կոչ է արել վերադարձնել բոլոր գերիներին և ձերբակալված անձանց։ Մինչդեռ Բաքուն հայտարարում է, թե իր տարածքում ռազմագերիներ չկան, նրանք բոլորը հանցագործներ են։ Հայկական կողմի տվյալներով Ադրբեջանում պահվում է ավելի քան 200 գերի։ Պաշտոնական Բաքուն, սակայն, միայն 72-ի մասին էր հաստատում ներկայացրել, որ այո, նրանք պահվում են ադրբեջանական բանտերում։ Արտահերթ խորհրդանական ընտրությունների քարոզարշավի 3-րդ օրն է։ Քաղաքական ուժերը այսօր էլ կփորձեն իրենց ելույթներով, շրջայցներով հորդորեր ընտրողներին քվեն տալ հենց իրենց։ Քարոզարշավը դեռ մոտ 10 օր էլ կտևի, սակայն փոխադարձ վիրավորանքների տեղատարափը օրստորե ուշ գնանում է։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քարոզարշավը այսօր Շիրակի մարզում է։ Չնախատեսված կանգառներ են լինում հաճախ։ Փաշինյանի շարասյունը կանգնեցնում են ողջունելու, հողասանքի խոսքեր ասելու։ Առաջին ելույթը մեծ մանթաշում էր, այստեղ Փաշինյանը անդրադարձրել նաև Ադրբեջանի տարածքում հայտնված գերիների թեմային։ Երեկ ես հայտարարություն եմ արել և այսօր էլ մեր համապատասխան մարմիններին հանձնարարել եմ, որ ադրբեջանական կողմին պաշտոնապես փոխանցեն մեր առաջարկը, որ իմ որդին պատրաստ է պատանդի կարգավիճակով գնալ Բաքու մեր բոլոր գերիների վերադարձի պայմանով։ Բայց ես ուզում եմ, որ մենք ճիշտ հասկանանք, հանկարծ չմտածեք, թե սա միակ ուղությունն է և գործիքն է և հուսահատ քայլ է մեր գերիների խնդիրը լուծելու համար։ Ուզում եմ բոլորդ իմանաք, որ այս ընթացքում շատ ինտենսիվ աշխատանք է արվում։ Ես նույնիսկ հիմա չեմ ուզում այդ աշխատանքը գնահատել, հեռանկարները գնահատել, որովհետև այդ թեմայով մի նախադասություն, մի բառ ավել պակաս ասելը կարա չնախատեսված և ոչ անհրաժեշտ զարգացումներ առաջ բերի։ Այդ առումով ես ուզում եմ դուք ուղղակի վստահ լինեք, որ շատ ինտենսիվ աշխատանք է արվում, ընդ որում ոչ մի ուղղությամբ, մի քանի ուղություններով է արվում այդ աշխատանքը։ Եվ հաջորդը Հայաստան-Ադրբեջան սահմանի լարվածության թուլացման առումով ես կարծում եմ, որ մեր առաջարկը, որը մենք արել ենք և որը ըստ էության ընդունվել է ՀՀԿ Միսկի խմբի համանախագահության կողմից, այդ առաջարկը մենք պատրաստ ենք ցանկացած պահի սկսել այդ առաջարկի իրագործումը։ Առաջարկի էությունը հետևյալն է։ Քանի որ Ադրբեջանն ասում է, որ իրենց քարտեզներ ունեն և քարտեզներով այդ տեղով անցնում և խնդիրը սահմանի գծի ճշգրտման մեջ է, մենք առաջարկում ենք հետևյալը. երկու կողմն են հայելային եղանակով հետ են քաշում զորքերը, սահմանային գծի երկայնքով կանգնում են ռուս սահմանապահները և նաև ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահության ներգրավմամբ մենք սկսում ենք սահմանային գծի ճշգրտման աշխատանքները Սոտք Խոզնավար հատվածում։ Եվ ընդհանրապես մենք ասել ենք, որ դելիմիտացիայի և դեմարկացիայի գործընթացը մեզ համար մերժելի չէ, և ես ուզում եմ, որ սիրելի հայրենակիցներ, դուք այդ բարերից շատեր փորձում են այդ բարերով վախեցնել, լարվածություն մտցնել, ուրեմն չկա այդպիսի երկիր, որ նման անհրաժեշտության առաջ չի կանգնում։ Այսինքն ցանկացած անկախ երկիր ինչ-որ մի պահի պետք է այդ խնդրի առաջ կանգնի։ Եվ ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ նախորդ օրը ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկիր միացյալ նահանգները հայտարարություն արեցին, որ պատրաստ են փորձագիտական աջակցություն ցուցաբերել սահմանի դեմարկացիայի դելիմիտացիայի աշխատանքներին, միևնույն ժամանակ ընդգծելով Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում Ղարաբաղի հարցի կարգավորման բանակցային գործընթացի լիարժեք վերականգնման անհրաժեշտությունը։ Սա ինչի համար եմ ասում, որ Հայաստանում կան
ուժեր գործիչներ, որոնք ուզում են այս երկու հարցը կապել իրար հետ, ասելով, որ եթե սահմանի դեմարկացիայի, դելիմիտացիայի հարցը սկսած, ուրեմն Ղարաբաղի հարցը փակված է։ Ոչ եւ երիցս ոչ, այդպես չի, սիրելի հայրենակիցներ, եւ կարող եք վստահ լինել, որ մենք այդպիսի իրադրություններ թույլ չենք տա, որպեսզի մենք կանգնենք ինչ որ փաստերի առաջ, մենք հետևականորեն աշխատելու ենք մի գեր նպատակի ուղղությամբ։ Մենք կարծում եմ, որ մեր ժողովուրդն էլ դա ընդունում է, մեզ համար մեծագույն խնդիր է Հայաստանի համար խաղաղ զարգացման դարաշրջան ստեղծելը, բացելը, բայց իհարկե դա չի նշանակում, թե Հայաստանի եւ Արցախի շահերը կարող են զոհաբերվել այդ նպատակի համար։ Մեկը մյուսին չի հակասում, ընդհակառակը մեկը մյուսին շարունակում է։ Թավշյա հեղափոխության մասնակցած իշխանության մաս կազմած, այնուհետև նույն իշխանության օրոք պաշտոնական լիազորությունները չհրաշալու համար մեղադրվող Դավիթ Սանասարյանի գլխավորած ինքնիշխան Հայաստան կուսակցության քարոզարշավը այսօր Աբովյան քաղաքում է։ Զրույցներ քաղաքացիների հետ, որոնց հետաքրքրում էր ոչ միայն իրենց ապագան, այլ թե ինչ եղավ Սանասարյանի դեմ հարուցված քրեական գործի հետ։ Ինչ նպատակ ունի, ասենք 26 կուսակցություն քարոզարշավին։ Ես օրինակ մտածում եմ, որ դա ձայն փախցնոցի է, մեծ հաշվով գոյություն ունի Հայաստան հայրենիք, որը ճգնաժամի մեջ է եւ հարկավոր է համախմբել, ոչ թե ասենք ամբիցիաներ առաջ տանելով, ոչ թե ինչ որ շտորների հետևում ինչ որ համագործակցություններ եւ այլն քննելով, այլ հանդիպել ողջ հարության հասանելի ինչ որ ձևաչափով, հա, եւ քննարկել, էլի ասենք ինչ ձև կարելի է քննել այս երկիրը։ Ես էլ եմ կարծում, որ 26 քաղաքական կուսակցություն ընտրություններին մասնակցող բավականին շատ է, բայց ժողովրդավարության կանոններն են, ոչ ոք չի կարող ասել, թե այս ուժը պետք է մասնակցի։ Այլ բանը, որ այն 18 թվին իշխանության եկած ուժը պետք է այնպիսի կարգավորումներ տար, որ երկրի դեմ հանցագործություն իրականացրած քաղաքական ուժերն ու գործիչները չկարողանային մասնակցել։ Դա ուրիշ բան է։ Եթե նրանց հարցը լուծվեր, ովքեր որ փողով, չգիտեմ, ռեսուրսներով հիմա փորձում են աղմուկ ստեղծել, որ իրանք են ժողովրդի ընտրյալը, այս գործող իշխանության մեղավորությունն է, որ նրանք ոչ միայն նստած չեն բանտերում, այլ նաև մասնակցում են, ուզում են իշխանություն վերցնել։ Դու կարող ես վստահեցնել ինձ, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, որ ազգային անվտանգության ծառայությունը ձեր ժողովրդական լեզվով ասած գլխին գործ է սարքել, ու ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, դու երևի դրա մասին շատ լավ գիտես, որ պատրաստ կլինեմ 24 ժամվա մեջ, նույնիսկ 25 ժամվա մեջ, մի ժամ շուտ կարթանամ, կանգնած եղնեմ քո կողքի ու քո տեսակի կողքը։ Կարող ես վստահեցնել, որ դու ազնվիս ազնվագույնն ես եղել, հա, եւ ինչ որ խմբավորում գլխից սարքել են։ Ես մի անգամ չի որ այդ մասին խոսել եմ, եթե իրանք կարողանային փաստեր ունենային, փաստերով կխոսեմ, բայց քանի որ փաստեր չունեն, երկու ցուցմունք են կորզել, ու այդ երկու ցուցմունքով մի 4-5 տարիս գործը պահելու են, օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառներով այս տարվա մեջ երկրորդ դատական, բարին կիսվելա երկրորդ դատական լիստնա, երկու-երեք վկա է քնվել, որ դեռ կա 20-ի վկա, իմ հետ կապված չէ վկաների 80% եւ ավել տոկոսը,
Ինչևէ, երևի պետք էր ինձ դուրս թողել process-ից, այն ինչ որ ես անում էի, իրանք հասան դրան, բայց միգուցե ավելի շուտ պետք է այս ամեն ինչը մի կողմ դնեի ու քաղաքացիների հետ խոսայի ու ասեի, որ SSS խնդիրները կան, սթափվեք, հասկացեք ինչա կատարվում։ Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորած հանրապետական կուսակցության եւ Արթուր Վանեցյանի հայրենի կուսակցության միասնական դաշինքը, որ կոչվում է Պատիվ ունեմ, այս պահին Մամուլո Ասուլիսով է հանդես գալիս, առաջարկում եմ տեղափոխվենք եւ հետևենք։ Ապագայից ոչ մի բան չի խոսում, միայն աչուձախ ճղճղում է։ Դա խոսում է նրա անհավասարակշիռ ճգնաժամային վիճակի մասին։ Մարդը խոսում է ներեգություն ինչ-որ շինելուց։ Բայց սահքյանքը տվող է սեղել, Ալիևին տվեցի մեր հայնիկի 75%-ը։ Շուշին հադրութը տվողը, 5000 զոտ տվողը, խոսում է շինելուց։ Դու ոչ շինելու հետ կապ ունես, ոչ կառուցելու, դու քանդելու հետ կապ ունես ու տալու հետ կապ ունես։ Մարդ, որ իր 3 տարվա մեջ եւ այս ամիսների ընթացքում 44 օրվա մեջ չհամարձակվեց Ադրբեջանի սուլթանին մի թթու խոսք ասել, այսօր Արցախը ազատագրած Արցախի հերոսներին տղամարդության չելենջ անում։ Հա, նապաստակ առուստներին չի կարա չելենջ անի, այ ինքեր։ Այդ լրջացի։ Ինչ վերաբերում է պատիվ ունեմ դաշինքի քարոզարշավին, այո, ես համիտ եմ պարոն Հարությունյանի հետ, մենք չենք մտնելու ազնական վիրավորանքի այդ պլինտուսից ներքև ոչ քարոզարշավի մեջ։ Մեր խնդիրն է բացել մեր հասարակության աչքերը, որ անկարողը քաղաքական իմպոտենցիայի վառ ներկայացուցիչը եւ հուղատուն չի կարող ներկայացնել, նա անկարող է ներկայացնել, արդյունավետորեն ներկայացնել հայ ազգին, Հայաստանի քաղաքացիներին, Հայաստանի Հանրապետությանը։ Նա չի կարող մեր անվտանգությունն ապահովել։ Նա խոստացել է խաղաղություն, բերել է պատերազմ։ Խոստացել է սեր և հանդուրժողականություն, բերել է սև ու սպիտակի պայքար։ Խոստացել է հաղթանակ, բերել է կապիտուլյացիա։ Խոստացել է ապագա, հոխորտում է վենդետաներով։ Ինչ վենդետաների մասին է խոսքը, ինչ վրեժխնդրության մասին է խոսքը։ Վենդետա լուծողես գնա ադրբեջանցիներից ու թուրքերից լուծի։ Ու ես դեպքում շատ ակնհայտորեն անհասկանալի է միջազգային կառույցների, դիտորդական առաքելությունների, դեսպանատների, այն մարդու իրավունքների ջատագովների ճակերտավոր լռությունը։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը շրջում է Բակերով, ասում են, որ միասնականության իրենց ուղերձը քաղաքացիները շատ լավ են ընկալում։ Հնդիմադիր այս ուժում կարծում են, որ միմյանց ոչնչացնելու մասին քաղաքական ուժերի հայտարարությունները մտահոգում են բոլորին։ Այսօր մեր նպատակն է ձևավորել հանրային համերաշխություն, որի շնորհիվ միայն մենք կկարողանանք կյանքի կոչել բոլոր մեր ծրագրերը, որոնք միտված են հաղթահարելու այն ծանր մարտահրավերները, որ այսօր ծառացած են մեր խնդրի առջև։ Լուսավոր Հայաստանը պնդում է, մենք կարող ենք հասնել հանրային համերաշխության, որովհետև այդ տարբերակ ուղղակի չկա։ Քանի դեռ մենք իրար միս ենք ուտում, քանի դեռ մենք իրար դեմ ենք պայքարում, թշնամին օր-օրի մետր առ մետր առաջ է գալիս։ Եվ մի հատ տարբերակը բոլոր մարտահրավերները հաղթահարելու դա համախմբվելն է։ Միայն համախմբված համատեղ ուժերով մենք կարողանանք հաղթահարել այսօրվա բարդ խնդիրները։ Հազարամյակների մեր պատմությունը ցույց է տալիս, բոլոր այն ժամանակաշրջաններում, երբ մենք չենք եղել միաբան, երբ մեր իշխանները փորձել են միմյանց ոչնչացնել, ի վերջո ոչնչացել են մեր պետությունը։ Մենք փորձել ենք տարածքներ և փորձել ենք պետականություն։ Այսօր մենք կրկնում ենք մի սխալը, ավելի ռեսուրսներ փոխանակ ծառայելու Հայաստանի առաջ խաղացմանը, Հայաստանի զարգացմանը ներդրված են ատելություն կարողելու մեզ, հանրությանը, ժողովրդին մասնատելու, միմյանց դեմ տրամադրելու վրա։ Բայց լուսավոր Հայաստանը եկել է ասելու, սա չի այն
մենք չենք կատարում ընտրություն։ Ընտրությունը այն է, երբ ընտրում ես հանուն, երբ ուզում ես եւ հասնում ես դրան։ Եվ Լուսավոր Հայաստանը առաջարկում է ընտրել հանուն ազգային միաբանության, հանուն համերաշխության։ Կարող է արդյոք ընտրող այս իրավիճակում մատելության թշնամանքի մթնոլորտում ի վերջո հասկանալ 25 քաղաքական ուժերից ում հետ կապել պետականության պահպանման հույսը։ Վանաձորում արված մեր հարցախույսը ցույց տվեց, որ մարդիկ հիմնականում հուսահատ են։ Ես հայրենասեր եմ, ես առաջադեմ եմ, բայց ես անորոշության մեջ եմ, ես չգիտեմ ում վստահ եմ։ 83-ամյա Գրիշային հուսախապ են արել թե գործող իշխանությունները եւ թե Հայաստանի դաշնակից Ռուսաստանը։ Հիշեց, ուղիղ 3 տարի առաջ ազատությանն էլի հարցազրույց էր տվել, ոգևորված թե ծաղկելու է երկիրը։ Այսօր ասած փոշմանում է 3 տարի առաջ հնչեցրած խոսքերի համար։ Այո, ասում էինք բոլորս, հոգնել էինք Սերժին, մերժեցինք, եկավ, ես ոչինչ չհասկացա։ Թուլա, նա ձերին ռիչագները, մի ձերիններ, նա պետք է խիստել, լավ կոնկրետներ կարենար։ Բայց առաջիկա արտահերթի հետ էլ արդեն հույսեր չի կապում, շվարած են։ Հայը պետություն սարքող ազգ չի, այո, իրար ուտում են, իրար դավաճանում են, հայ ժողովուրդը շախմատի, տախտակի վրա պեշկայա, ռուսը կուզենա առաջ կտա, ժերտվա կտա, կուզենա առաջ կտա, այդքան բան, էլ ուրիշ բան չեմ ցանկանում։ Վանաձորում ընտրողները խուսափում են անուններ հնչեցնել քարոզարշավի մեկնարկի հետ, ավելի զգուշավոր են դարձել, կամ իսկապես անորոշությունը խորն է, քաղաքական ուժերն իրենց չեն գոհացնում։ Շատերը հրաժարվում են խոսել տեսախցիկի առաջ։ Չի ասի, որ գնալու են, բայց առայժմ դեռ գաղտնիք հա, դեռ չեմ կողնորոշվել կոնկրետ։ Ընտրությունների կգնալ։ Կգնամ, բայց շամաց։ Այսինքն չկա ձեր զգացեքնակու նկատի ունեք։ Ձեր հույսերը արդարացնող ինչ-որ մեկը այդ քանի։ Ոնց եղել է, տենց է լնելու, էլի, եսի ոչ մի բան չի փոխվելու դեպի լավը։ Գաղտնում եք, ընտրությունները ոչ մի բան չեն տա։ Դե 30 տարի է, ոչ մի բան չեն տվել։ Դա իմ հոգու գաղտնիքն է, ում ցանկանամ նրան էլ կընտրեմ, ում շատ սիրում եմ, նրան էլ կընտրեմ։ Բա լավ ես, իրավիճակում ինչ անեմ։ Եղում գնես գլուխդ քորի, ինչ տեսան։ Ինչի՞ չեք գնալու ընտրությունների։ Կարող է չգնանք էլ, արժանի չկա մարդ։ Ընտրակաշարկ կվերցնեք։ Կաշարկ, վայ, դե ովս կաշարկ եմ էլի, ես իրանց կաշարկ կտամ, ինձ պետք չի, ինձ լավ ղեկավարապետ, որ մեր երկիրը լավ ղեկավարի, մեր հայ ազգը մեղ կա, մեղ, բարի զբուն իմաստով։ Սաղել նույն բանը պետք է լինի, ավելի վատը պետք է լինի։ Վանաձորցիներից մեկը չներկայացավ, ասաց ամբողջ Վանաձորն է ճանաչում իրեն, արդեն 30 տարի շուկայամերս տարածքում իր անշարժիչ փոխադրամիջոցով բեռներ է տեղափոխում, դրանով գումար աշխատում, օրվա կեսն արդեն անցել էր, բայց դեռ սայլակը տեղից չէր շարժել, պատվերներ չուներ, մինչդեռ մտահոգվելու առիթը դա չէր, այլ որ ընտրություններին մասնակցող 25 քաղաքական ուժերի մեջ իր սրտով գոնե մեկը չի գտնում։ Այս ընտրություններով 25 ուժ ասում են, մենք ձեր կյանքը կլավացնենք։ Այ տային ինչ էր, մայ տային ինչ էլի, մինչև մի կընտրել ենք Նիկոլն էլ ձայն տվեցինք ամեն ինչ, հա, 30 տարի անցած իշխանավորները թալանեցին ու պարտպարակտեցին Հայաստանը, սա ինչ որտեղ մի քայլ ավելացեց Նիկոլ Փաշինյանը, չունենք որ անալու, անձամբ ես, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, բայց այս պարտությունը պարատված Հայաստանի այս պարտությունը հենց քայլի բերեց մեր ամբողջ 10-ից 12 միլիոն հայերին, որ արդեն անձամբ ես էլ եմ իմ վստահությունը կորցրել։ Բայց գնալու եք այս իրավիճակում։ Եթե չունեմ թե գնացու վստահելի, ո՞նց գնամ ընտրություն։ Այժմ համար այսքան ենք նախատեսել մեր հաջորդ ուղարկումը արդեն 14:00-ին։